Արուն հոր եւ որդվո եւ օգնի սրբո ամեն։ Ինչ օգուտ է մարդուն, եթե աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի։ Սիրելի բարեբար ժողովուրդ, այս խոսքը ես վերցրել եմ Ղուկաս ավետարանչի 9-րդ գլխի 25 համարից։ Հիսուս ասում է. Ով սիրում է իր անձը, պիտի կորցնի այն։ Իսկ ով այս աշխարհում իր անձն ատում է, այն կպահի հավիտենական կյանքի համար։ Ըստ մեր տիրոջ, ով որ մտածում է միայն իր անձի մասին, մեկ է մի օր պիտի մեռնի ու հեռանա այս կյանքից։ Ինչ օգուտ է, եթե նա ապրել անիմաստ կյանքով։ Ով պիտի հիշի նրան, կամ ինչպես պիտի հիշեն։ Իսկ նրանք, ովքեր չեն մտածում իրենց անձի մասին, այն պիտի պահեն հավիտենական կյանքի համար։ Այսինքն, երբ մենք մշտապես հիշում ենք նրան, իբրև Աստծո ճանապարհով ապրած մարդու, որը կարողացել է բարի ու արդար գործեր կատարել, ապա նա մեր հիշողության մեջ մնում է հավիտենապես, երբեք չենք մոռանում նրան։ Հիսուս շարունակում է իր խոսքը. «Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող ուրանա իր անձը եւ իր խաչը մշտապես վերցնի եւ գա իմ հետևից, որովհետեւ ով որ կամենա իր անձը փրկել, այն պիտի կորցնի, իսկ ով որ իր անձը ինձ համար կորցնի, այն պիտի փրկվի»։ Ինչ օգուտ է մարդուն, եթե աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի ու տուժի։ Երիտասարդներից մեկը նպատակ էր դրել հարստանալ, եւ տարիներ շարունակ գիշեր ցերեկ աշխատելով առանց հանգստի տիրացել էր մեծ հարստության։ Քաղաքներից մեկի սարերի վրա ամենաթանկանոց բնակարաններից մեկն էր ձեռք բերել իր բոլոր հարմարություններով։ Ուրախացել էր, որ հարուստ էր, քանի որ երկար տարիներ այդ նպատակով էր չարչարվել։ Սակայն որոշ ժամանակ անց նրա մոտ հայտնաբերվում է անբուժելի հիվանդություն։ Հիսուսի խոսքն է. «Ինչ օգուտ է մարդուն, եթե աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի»։ Ինչ եք կարծում, այս մարդու համար ինչ օգուտ էր, որ մեծ հարստություն ուներ։ Ինչ պիտի կարողանալ այդ հիվանդության դեմ, որ բուժելը աննար էր։ Փորձենք ոչ միայն հարստանալ, այլ նրա միջոցով բարի կործել։ Հիսուս ոչ թե հանդիմանում կամ քննադատում է հարուստներին, այլ նրանց հորդորում է, որ այն օգտագործեն բարի գործեր կատարելու համար։ Հակոբոս Արաքյալն ասում է. «Ով որ գիտե թե ինչ է բարին եւ չի անում, նրա համար այդ մեղք է»։ Այո, իրապես մեղք է, երբ կարող ես բարի գործ անել եւ չես կատարում։ Իսկ խիղճդ ուր է, խիղճ, որը Աստծուց է։ Երբեմն զարմանում եմ, որ օր առ օր մենք ստիպում ենք երկրային բարիքներ կուտակել ու հավաքել, սակայն նույնիսկ մեկ ռոպեից չենք նվիրում երկնքում գանձեր կուտակելուն։ Խոսքով ասում ենք, հավատում ենք Աստծուն, սակայն մեր գործերով ցույց ենք տալիս, որ այլ չաստվածների ենք հետևում, ինչպես դրամ, հարստություն մեր անձի ու եսի մեծարանք եւ պատիվ, բայց ինչ օգուտ է սրանցից, քանի որ այն ինչ նյութական է, կորստյան ենթակա է։ Այս պատմությունը հետաքրքիր է եւ ուսանելի։ Փոքրիկ տղան ոտաբոբիկ կանգնած էր կոշիկի խանութի ցուցափեղկի մոտ եւ առանց աչքը թարթելու նայում էր ապակու մեջ դրված մի զույգ տակ կաշվե եւ հավանաբար շատ հարմար աշտանային կոշիկների։ Այդ պահին տեսնելով փոքրիկին, նրան է մոտենում գեղեցիկ եւ լավ հագնված մի կին ու քնքշորեն հարցնում. «Փոքրիկ, ինչին ես այդպես անընդհատ նայում, ինչ որ բանի մասին ես մտածում»։ «Ես խնդրում եմ Աստծուն, մորաքույր, որպեսզի նա ինձ մի զույգ տակ կոշիկներ տա»,  պատասխանում է տղան։ Առանց որևէ մի խոսք ասելու կինը զգուշությամբ բռնում է տղայի ձեռքը եւ մտնում կոշիկի խանութ։ Նա խնդրում է վաճառողին բերել 6 զույգ մանկական գուլպաներ եւ եթե հնարավոր էր տաք ջուր, օճար ու սրբիջ։ Երբ աշխատակիցը վերում է այն ամեն ինչ, որ խնդրել էր կինը, նա երեխայի հետ գնում է մի անկյուն, հանում իր ձեռնոցները եւ սկսում է լվանալ երեխայի ոտքերը, ապա չորացնում սրբիջով։ Հետո նրանք սկսում են փորձել մի քանի զույգ կոշիկներ, այդ թվում նաև այն աշտանային կոշիկները, որոնց տղան նայում էր դրսից, նրանք ճիշտ տղայի ոտքով էին։ Այդ բարի կինը գնում է բոլոր կոշիկները եւ նաև մի քանի զույգ գուլպաներ, մեկը նահացնում է տղային, իսկ մնացածը դնում տոպրակի մեջ ու տալիս նրան։ Հետո նա շոյում է տղայի գլուխն ու ասում. «Ինձ թվում է հիմա դու քեզ ավելի լավ ես զգում»։ Նա արդեն շրջվել էր, որպեսզի գնա, բայց տղան բռնում է նրա ձեռքն ու արցունկոտ աչքերով հարցնում. «Մորաքույր, դուք Աստծո կինն եք»։ Ահա բարության, ողորմության ամենամեծ օրինակը. օգնել կարիքավորին, տկարին ու անկարին, նշանակում է այդ բարիքը Հիսուսին անել։ Եկեք այնպես ապրենք մեր կյանքը, ինչպես վերևում փոքրիկին իր օգնությունը ցուցաբերած մորաքույրը։ Եթե ոչ, ինչ օգուտ է։ Օգնենք ու սիրենք։ Հիսուս եղավ մեզ համար մեծագույն օրինակը,
օգնեց, բուժեց ու սիրով իր կյանքը զոհաբերեց խաչի վրա մեր փրկության համար։ Մեզ մնում է հետևել նրա օրինակին ու դառնալ նրա սիրո թագավորության մշտական բնակիչները, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։